Ողջույն, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում հեռուստալավն է սիրո մասին նոր բացահայտումներով։ Ասում են սիրելն ու սիրո մասին խոսելը ամենևին էլ նույնը չէ։ Առաջինի դեպքում ամեն ինչ շատ բարդ է, իսկ երկրորդի ընդհակառակը։ Ճիշտ կռահեցիր, սիրելի հեռուստադիտող, ես էլի ու էլի սիրո մասին նոր բացահայտումներ եմ փնտրում։ Տեսնես իմ այսօրվա հյուրերը համակարծիք կլինեն նախկինում հնչած սիրո տեսակետների հետ, թե ընդհակառակը։ Պարզենք միասին։ Բայց մինչ այդ ներկայացնեմ նախագծի կանոնները։ Եվ այսպես, առաջին փուլ բացահայտում, հյուրերը պատահականության սկզբունքով ընտրում են հարցեր, որոնք միտված են բացահայտելու նրանց տեսակետը տարբեր հարցերի մասին։ Երկրորդ փուլ ճանաչում, խաղը շարունակելու է միայն նրանցից մեկի հետ։ Դե իսկ վերջում ավանդույթ դարձած բլից հարցերն են լինելու։ Կարծում եմ հետաքրքիրը դեռ առջևում է։ Եվ այսպես, իմ այսօրվա հյուրերն են Մարտան ու Հարութը։ Մարտա ավարտել է Սայաթնովայի անվան երաժշտական ուսումնարանի ակադեմիական վոկալ բաժինը։ Երգչուհի է, երգից բացի ասում է արվեստի հետ կապված ամեն ինչ է սիրում։ Հարութ մասնագիտությամբ տնտեսագետ է, հետաքրքրված է շախմատով և ֆուտբոլով, երկուսն էլ սիրում են ֆիլմ դիտել, ժպտալ ու ժպիտներ փոխանցել։ Մարտան անսահման շատ սիրում է իր հայրենի Շուշին և հավատում է, որ հետ է վերադառնալու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Լավ, շնորհակալ եմ։ Մարտա, համերգներ, զբաղվածություն, աշխատանք, Հարութի դեպքում աշխատանք, երբ եք հասցնում միմյանց հետ ժամանակ անցկացնել։ Չնայած այդքան զբաղված լինելուն, միևնույն է, մենք հաստատ ազատ ժամ գտնում ենք, ոչ թե ազատ, այլ ազատում ենք ժամը իրար համար։ Եվ հիմնականում ինչպես եք անցկացնում այս ժամանակը, միասին որևէ մի տեղ եք այցելում, զբոսնում եք։ Զբոսանք, ավելի շատ զբոսանք։ Զբոսնում ենք, գնում ենք էլի տեղեր։ Նաև ժամանակ առ ժամանակ ստիպված եք լինում իրարից հեռու գտնվել։ Այո, բայց… Ինչպես եք հաղթահարում։ Իրոք հաղթահարում ենք մենք, ամիսներով լինում է, որ ես լինում եմ Երևանում, իսկ Հարութը այստեղ, բայց չնայած հեռավորությանը ոչ մի բան չի փոխվում, հակառակը ավելի դեպի լավն է գնում։ Մտածելու ավելի շատ տեղ։ Ես մտածում եմ, որ Հարութը այսպես լուրջ, զուսպ ուսում է Մարտային, կամ համաձայն է, կամ ընդհակառակը, փաստորեն մտքերն են շատանում նաև։ Իսկ… Լավ եք մտածում դեպի առաջ։ Անհամբեր սպասում եք երբ եք հանդիպելու։ Իսկ առհասարակ ինչպես եք ընկալում սերը։ Սերը սիրել առաջին հերթին փոխադարձ լինել, հարգել, համբերել, աջակցել, հոգատար լինել, էլի շատ կարևոր։ Իսկ ձեզ համար սիրել է ինչ է Հարութ։ Ամենաառաջնային է ինձ համար հարգանք, փոխադարձ հարգանք, հա։ Իար ասած, իար ամեն մի խոսքը… Ընդունել է երևի։ Թե ընդունել է, թե կարևորություն տալը։ Այո, դժվար է սիրո մասին երևի, թե նաև խոսելը, չնայած հաղորդման սկզբում ես նշեցի, որ ընդհակառակը սիրելն է բարդ, փաստորեն սիրո մասին խոսելն էլ է բավականին բարդ։ Չի հերիքում։ Ավելի շատ քայլեր, ցույց մը զգացմունքների առումով, քանը ավելի շատ էմոցիաները, ավելի շատ ներկայացնում քո զգացմունքը իր նկատմամբ, քան ստեղծում։ Խոսքի բարերը։ Այո, ով է վերցնում առաջին պատահական հարցաթերթիկը։ Խնդրեմ։ Խնդրում եմ բարձրաձայն կարդալ։ Արդեն տևական ժամանակ է, ինչ ամեն մի փոքր արարք վեճի պատճառ է դառնում, ինչ անել և որքանով է մեղավոր ստեղծված իրավիճակը։ Երևի ամենա պատճառը դառնում է
վեճերի պատճառն է դառնում իմ դժվար բնավորությունը։ Խոստովանում եք։ Որովհետև ավելի շատ ներվային պատճառներով բռնակվող եմ։ Դա մար հիմնականում մեր պատճառների ես եմ։ Դուք ընդունում եք ձեր մեղավորությունը, իսկ Մարտան, ինչպես յուրաքանչյուր աղջիկ, կին, համբերատար եք, հանդուրժող եք երևի։ Այո։ Իսկ հեշտեք հաշտության պայմանագիր կնքում, այսպես ասած, թե։ Հա, ճիշտ ասած, մեր մեջ ես ամենաշատը դա եմ սիրում, որ մենք քննարկում ենք ամեն ինչ։ Միշտ քննարկում ենք, հասկանում, կարծիքները հաշվի առնում անպայման։ Եվ տենց հեշտաստացում։ Եվ այդպես էլ հեշտությամբ վերցրեք հաջորդ հարցաթերթիկը։ Եթե հնարավորություն ունենայիք ժամանակը հետ տալու, որ քայլը չէիք անի ձեր հարաբերություններում։ Ճիշտն ասած, ժամանակը հետ տալու կարիք չունեմ ընդհանրապես, որովհետև հենց մեր քննարկելու այդ գիծը մեզ օգնում է, որ չփոշմանենք, ու ոչ մի քայլի համար չեմ փոշմանում, չեմ ուզում ժամանակը հետ տալ։ Չեք ընտրում այդ հնարավորությունը։ Առաջ եմ նայում։ Շատ լավ, վերցրեք հաջորդ հարցաթերթիկը։ Նկարագրեր ձեր հարաբերությունների մեկ նախադասությամբ։ Մեր հարաբերությունները ավելի շատ իրացի ծաղով անցնում։ Երևի իրացի ծաղը տեղ ավելի շատ բանանշանակում։ Մնացած էլ։ Անվանենք ձեր հարաբերությունները, օրինակ, Մարտայի ժպիտը։ Համակարծիքի։ Ժպիտով վերցրեք հաջորդ հարցաթերթիկը։ Հանգստյան օր։ Դուք որոշել եք միասին հետաքրքիր ժամանակ անցկացնել, որն է ձեր նախընտրելի տարբերակը։ Միանշանակ բնությունը։ Բնության։ Հա, ես ուրիշ բնություն այդքան չեմ սիրում, մեր Արցախի բնությունը իմ եւ Հարութի սիրելի տեղն է, եւ հիմնականում այդ ժամանակը մենք անցնենք բնության գրկում։ Ամենասիրելի նա։ Եվ ճիշտ որոշում, եւ հիանալի տարբերակ։ Հաջորդ հարցաթերթիկը։ Միանգամից երկուսն են գալիս։ Մեր ամսի լավագույն տարբերակը ըստ ձեզ։ Ամենանախընտրած եւ սիրելի տեղը Բալինը։ Բալի։ Շատ լավ, լավ տարբերակ է, Մարտա։ Միանում եմ ձեր տեսակետին, կարող եք հաշվի առնել առաջիկայում։ Անպայման։ Դե Հարութ, տարբերակ չունեք։ Վերցրեք հացաթերթիկը, այնուհետև կանցնենք հաջորդ փուլ։ Որքանով եք փոխվել հարաբերությունների ընթացքում։ Եթե փոխվել ենք, ապա միայն դեպի լավը։ Սկզբում այդքան լավ չէինք ճանաչում, բնականաբար շփման ընթացքում ավելի շատ ճանաչեցինք, ավելի շատ իմացանք բնավորությունների գծերի մասին, հենց սկզբում կար ընթացք կար, որ դժվար էր, բայց բնականաբար հաղթահարել ենք թեկուս հեռավորության վրա եւ փոխվեց դեպի լավը։ Հիանալի է։ Ով է գնում երաժշտություն լսելու։ Մինչ Հարութը վայելում է երաժշտություն, խաղը շարունակում է միայն Մարտայի հետ։
մարտականի մենակ ենք մնացել, այսպես մի քիչ բամբասենք, իսկապես Հարութը հաշվի է առնում ձեր կարծիքը, ձեր որոշումները ցանկացած հարցում։ Այո, անպայման, հենց սկզբից մեր շփման ընթացքում մենք կարևոր տեղ ենք տվել այդ հաստին, որ պետք է իրար կարծիքներ հաշվի առնել եւ կարևոր է ես անպայման։ Լավ եք ճանաչում նրա։ Պարզենք։ Պարզենք։ Պաստա թե պիցա։ Պիցա։ Հարութի սիրելի մեքենա։ BMW։ Ինչից է ամենաշատը նյարդային անում։ Նույն հարցը երկու անգամ տալուց։ Սիրելի սպորտաձևը։ Ֆուտբոլ։ Սուրճը դարը թե քաղցը։ Սուրճ չի խմում։ Արհասարակ։ Արհասարակ։ Ընթրիկ տանը թե դրսում։ Տանը։ Վանիլ թե շոկոլադ։ Շոկոլադ։ Ինչպես է անցկացնում ազատ ժամանակը։ Ազատ ժամանակը հիմնականում անցկացնում ընկերների հետ։ Բայց որտեղ կցանկանար այցելել։ Իսպանիա, Մադրիդ։ Ժամացույց թե գոտի, որը կցանկանար նվեր ստանալ։ Գոտի։ Հաճախ եք նվիրում։ Դեռ չեմ նվիրել։ Այսինքն ցուցակում կա հետագայում։ Շատ լավ, առաջարկում եմ Հարութը միանալ, դու գնաք երաժշտություն լսելու։ Լավ եք ճանաչում նրան։ Պարզենք։ Որն է նրա սիրելի երգը։ Երգը իր ամենա տենց սիրած երգ չունի, երևի տենց սիրած երգ չունի։ Երաժշտության ոչ կամ երգ, որը տանել չի կարողանում։ Ռապ։ Ինչ է անում համերգից առաջ։ Պատահաստում իր ինձ հետ խորհրդակցում։ Պարտադիր։ Շորերի։ Ինստագրամ թե Facebook։ Ինստագրամ։ Կարտոֆիլ ֆրի թե աղցան։ Կարտոֆիլ։ Հաղորդագրություն գրել թե զանգահարել։ Զանգահարել։ Դրամա թե մելոդրամա։ Մելոդրամա։ Երբանից է երգում։ Փոխարախտանից ինչի անիշում են իրացնողները ես։ Գնալ համերգի թե ներկայացման։ Համերգ։ Սիրելի դերասանը։ Չգիտեք։ Վերջապես մեկ հարց, որի պատասխանը չգիտեք, այսօր անպայման հարցրեք, միասին նայեք տվյալ դերասանի ֆիլմը կամ ներկայացումը։ Այժմ մարտան միանամես, անցնենք հաջորդ փուլին։ Այժմ ժամանակն է պատասխանելու բլից հարցերին, եթե նկարագրությունը համապատասխանում է աղջկան, բարձրացնում եք վարդագույն վահանակը, եթե տղային փիրուզագույնը, եթե միաժամանակ երկուսից բարձրացնում եք երկու վահանակը միասին, այս փուլը ձեզնից պահանջում է անկեղծություն եւ արագություն։ Պատրաստ եք։ Սկսեցինք։ Ով է սիրում լինել հանրության ուշադրության կենտրոնում։ Ով է ավելի խստապահանջ։ Ով է ավելի շատ սիրում խորհուրդներ տալ։ Ով չի սիրում խոստովանել իր սխալը։ Երկար եք մտածում, ով է սիրում երեկոները տանը անցկացնել։ Ով է խուսափում մարդաշատ վայրերից։ Ով է ավելի լավատես։ Ով է ավելի նեղացկոտ։ Ով է ավելի պունկտուալ։ Եվ ով չի սիրում վիճել։ Բնականաբար, ինչպես հաղորդման սկզբում պատմել էր Հարութը, եկեք ամփոփենք մեր այսօրվա զրույցը։ Ինչ կասեք։ Նոր բան չիմացանք, քանի որ մենք իրար լավ ենք իմանում, լավ գիտենք իրար, հաճելի է շատ։ Եվս մեկ անգամ համոզվեցիք, որ իրար լավ եք ճանաչում։ Հիանալի եմ, շնորհակալ եմ, որ հյուրը կալեցիք։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Տեղեկացնեմ, որ մեր նկարահանումները տեղի են ունենում Ritz Bar ռեստորանում։ Եկեք այստեղ վայելելու ձեր սիրարատ երեկոները։ Սիրեք ու սիրվեք։